nuclear weapons disposal facility on Shadow Moses Island in Alaska's Fox Archipelago was attacked and captured by next-generation special forces, being led by members of Foxhound. They're demanding that the government turn over the remains of Big Boss, and they say that if their demands are not met within 24 hours, they'll launch a nuclear weapon. You'll have two mission objectives. First, you're to rescue DARPA Chief Donald Anderson and the president of Armstech, Kenneth Baker. Both are being held as hostages. Secondly, you're to investigate whether or not the terrorists have the ability to make a nuclear strike and stop them if they do. What's the insertion method? We'll approach the disposal facility by sub. And then? We'll launch a one-man SDV. After the SDV gets as close as it can, dispose of it. From there on, you'll have to swim. High-Tech Special Forces Unit Foxhound. Your former unit, and one that I was a commander of. So they're still around. There are 6 members of Foxhound involved in this terrorist activity. Psycho Mattis, with his powerful psychic abilities. Sniper Wolf, a beautiful and deadly sharpshooter. Decoy Octopus, master of disguise. Vulcan Raven, giant and shaman. And Revolver Ocelot, specialist in interrogation and a formidable gunfighter. And finally, in charge of them, Foxhound's squad leader, Liquid Snake. Liquid Snake? The man with the same codename as you. The nuclear weapons disposal facility covers the whole island. I'll instruct you by codec after you reach your target. Anyone going with me? As usual, this is a one-man infiltration mission. Weapons and equipment OSP? Yes. This is a top-secret black op. Don't expect any official support. Thanks, բարև YouTube ասր բարեկամներ, բարեկալուստ Caribbean Games Ալիք, այսօր շատ հետաքրքիր մի խաղ եմ պատրաստել, ինքը կոչվում է Metal Gear Solid, սա 90-ականների խաղ է, 98 թվի մի խոսքով ինքը Sony PlayStation 1-ի խաղ է, որը կփորձենք այսօր նորից անցնել միասին։ Ինքը շատ հետաքրքիր խաղ է, ամենասիրած խաղերից է։ Բոլորին բարի դիտում, մի խոսքով չենք մոռանում բաժանորդագրվել և սեղմել զանգակի վրա, որպեսզի ամենաառաջինը դիտեք մեր կանալի խաղերը և չենք մոռանում կլասների մասին։ Դե սեղմեք, նախ ես մի փոքր փորձել եմ նորմալ ասած, նախ գտանք խաղը հիմնականում Ալյասկայում է, այնտեղ պետք է տերորիստներին վերացնենք, ինչ-որ գաղտնի նյութեր կան, դրանք պետք է իմանանք, այստեղ ես կընտրեմ обычный режима, շատ լողքի է, обычный նորմալ, трудно, դա առանց քարտեզա, պես ռադարը, բայց չէ, ինձ ռադարը պետք է, որտև անհարմար է։ Այնպես, սա այս բազմիցից անցել եմ Sony-ի վրա, նույնը հիմա ձեզ եմ ներկայացնում։ Գնացինք։ Մենակ ստեղի երաժշտությունները, այն ժամանակվա համար գրաֆիկան, գրիվ մի խոսքով այլ է։
պատկերացրեք 98 թիվ սա առաջին հարկն է, որտեղից մենք եկանք, հասանք ստեղ, պետք է անենց անենք, որ մեզ չնկատեն ու Stay alert. He'll be through here. I know it. I'm going to swat down a couple of bothersome flies. Respectare որ մեզ չնկատեն ու եթե նկատում են տրիվակ ապյանում մի խոսքով խաղի իմաստը արդեն տենց է հիմա մենք կապնվում ենք գեներալի հետ This is Snake. Colonel, can you hear me? Loud and clear. What's the situation, Snake? Looks like the elevator in the back is the only way up. Just as I expected. You'll have to take the elevator to the surface. But make sure nobody sees you. If you need to, contact me by codec. The frequency is 140.85. When you want to use the codec, push the select button. When we need to contact you, the codec will beep. When you hear that noise, press the select button. The codec's receiver directly stimulates the small bones of your ear. No one but you will be able to hear it. Got it. Okay, I'm ready to go. Ստեղ կապնվեց տեղեկացրել հասել եմ մի խոսքով այս հատվածից մենակ դուրս գալը վերևի լիֆտն է որը շուտով կիշնի մենք կբարձրանանք երկրորդ մակարդակը ստեղ ամեն ինչ շատ բնականի նման ասարկած են մտա ջուրը ընդեղ կյանքն է ընդեղ երկու ծծվածին շնչառությունից մի խոսքով շատ ընտիր խաղ այդ թվերի համար ես շատ բազմից անցել եմ սա տարբեր ձևերի դաժե շատերի լինեն գետին մուկներ կա տեսեք մուկները մի խոսքով պետք է սպասենք այն վերջում բան լիֆտ կա այդ լիֆտը պիտի ու մենք բարձրանանք վերև տեսեք ձայն լսեց արստե կինադերման որտեղ տեսնեք ինչա կատարում այսպես խեղդում ենք և ստեղ օգտակար գործիքներն են օրինակ պայոկ, սիգարետ և բինոկլ բինոկլը իրենց սովորական բինոկլ է մոտիկացնում կամ մոտիկացնեմ հեռացնեմ հələ որ այսքան ասլը կյանքն է այսի կյանքն է ոսել երկու կարանք օգտագործենք այս սրանքա պայոկ ես իմ ռուսեն եմ դրել որ եթե մի քիչ ծանոթ չեք չակադրվում կարող եք կարդալ կամ ստոպ տալ կարդալ նորից շարունակել դիտումը եկավ ստենց զանգում են ասել որ գալիս է բայց դա գիտեք արդեն կարանք սրանք մաշինա չան ինքը երոք գալիս դուրս է գալի մեկ այստեղ մի քիչ երկար սցենարի է ինքը ցույցատալի ամեն ինչը նայեք
Snake. I'm in front of the disposal facility. Excellent, Snake. Age hasn't slowed you down one bit. How's that sneaking suit working out? I'm nice and dry, but it's a little hard to move. Bear with it. It's designed to prevent hypothermia. This is Alaska, you know. Take it easy, I'm grateful. If it weren't for your suit and your shot, I would have turned into a popsicle out there. An anti-freezing peptide, Snake. All of the genome soldiers in this exercise are using it. I see. I'm relieved to hear that. Already tested, huh? By the way, how's the diversionary operation going? 2 F-16s just took off from Galena and are headed your way. The terrorist radar should have already picked them up. Behind D. Colonel, what's a Russian gunship doing here? I have no idea, but it looks like our little diversion got their attention. Now's your best chance to slip in unnoticed. There are only 18 hours left until their deadline. You've got to hurry. Wow, you must be crazy to fly a hind in this kind of weather. Who's that? Oh, sorry. I haven't introduced you to yet. This is Mei Ling. She was assigned to us as our visual and data processing specialist. She designed your codec, as well as your Soliton radar system. Contact her if you have any questions about either of them. Nice to meet you, Snake. It's an honor to speak to a living legend like yourself. What's wrong? Nothing. I just didn't expect a world-class designer of military technology to be so cute. You're just flattering me. No, I'm serious. Well, I know I won't be bored for the next 18 hours. Come on. I can't believe I'm being hit on by the famous Solid Snake. But I'm surprised. You're very frank for a trained killer. Looks like we both have a lot to learn about each other. Yeah. I'm looking forward to learning about the man behind the legend. But first, let me explain about your Soliton radar system. The bright dot in the middle is you, Snake. The red dots are your enemies, and the blue cone shape represents their field of vision. Be careful, Snake. The genome soldiers have highly developed senses of hearing and vision due to their gene therapy. Make sure you don't let them see you. First, I want you to infiltrate the disposal site and look for the DARPA chief. The DARPA chief was injected with the same GPS transmitting nanomachines as you. He should appear on your radar as a green dot. Get whatever information you can from him about the terrorists. If he's alive, that is. Snake, your radar isn't affected by the weather, but if you're discovered by an enemy, you won't be able to use it. Yes, it gets jammed easily, I'm afraid. Yes, it's all made from currently existing technology. You won't be able to use it in an area with strong harmonic resonance, so be careful. We'll be monitoring your movements by radar, so contact us by codec anytime you want. Got it. I'll call if I'm feeling lonely. Seriously, Snake, we're here to back you up, so call if you need some information or advice. I'm also in charge of your mission data. Contact me if you want me to record your current status. My frequency is 140.96. It's a dedicated frequency for saving data. Don't forget it. Remember, except for your binoculars, you're naked. You need to arm yourself with whatever weapons you can find. I remember. First, I'm strip searched by Dr. Naomi here, and then all my weapons are taken away. Imagine yourself put in that position. Well, if you make it back in one piece, maybe I'll let you do a strip search on me. I'll hold you to that, Doctor. By the way, sorry to disappoint you, but I did manage to smuggle out my smokes. How did you do that? In my stomach. Thanks to the shot you gave me that suppressed my stomach acids. Cigarettes? How are those going to help you? You never know. If you want to get in, there's the front door.
It's the fastest way, but there's too much risk of being spotted by the enemy. I can't just knock on the door and ask them to let me in. There's one sentry on the left and one on the right. They're armed with 5.56ers and pineapples. What about the air duct near the door? There should also be a duct on the second floor. I can't see it from here. I'll let you decide the best COA. I'm counting on you, Snake. Եվ այսպես արդեն ամեն ինչ պարզ է, ինստրուկցիան տվեցին, պես կա 18 ժամանակ, որպեսզի այդ յաձռնի ուդարները չթողենք, որ տերորիստները իրականացնեն։ Մի խոսքով պետք է գնանք առաջին դարպաչեֆին և Անդրեսենին ազատենք։ Թիմոս պետք է գնամ, արդեն պարզ է այս թիմը, կամ վերևով, ընդեղ, կամ ներքևով։ Ստեղ արդեն գալիս է զենքերի օգտագործման տեղը, տեսակ նիչիվով, բայց հեսա կունենանք մի քանի զենք։ Առաջինը սա է, աստեղ որ հիմա ես լուսերի վրա կանգնեմ, տրիվոք կմյանալ, համա չեմ ուզում, ընդնդեից է եկավ։ LMP գրանատ, սա ինչ է ես ներկայացնում։ 3-ից 3 հատ ունենք, հիմա որ սա օգտագործեմ, ինքը պայթում է ու ոնց որ գիտակցությունը կորցնում են, լի ախրանիկները, բայց ինձ վրա չազդում, սա քնած է, զե գրում քնած է, պոստին քնել է, մի խոսքով, կա նաև A surveillance camera? կամրա նապլուզենիա, որը ասենց տեսին ադարեցին, տեսնեք կամերան տեսա։ Այ տեսեք, ես այդ LMP գրանատը սենց կամերան տրակասնում է, կամերան չի աշխատում, բայց դե պետք չէր։ Ստեղ կա սոկում ատրճանակ, ահա, ինքը վանով է, սենց կարմիր լուչով է, բայց հիմա չեմ կրակի, որովհետև չեմ կրակի, այնը կկրակի։ Ես նա դող տենց արեցի, որ դուք պատկերացնեք ինչ անինում, բայց ինչ եմ անելու։ Գնացինք։ Մի խոսքով ծանթացը։ Նորից գնանք, իսկ թե հիմա ես ոնց գնամ, ես վերևով կգնամ, որովհետև վերևով գնալուց շատ մեծ կարևոր ինֆորմացիա կա, որ պետք է իմանանք։ A surveillance camera? Դες չտեսավ, իսկ հիմա ընդհանրապես չտեսնի, տեսավ, այդի, սեք չի աշխատում,
տոկում վերցնեմ, բայց չեմ օգտագործի։ Սա կարող որ նա հետքեր տեսնի, ու որ նա հետքերով կա, բայց որ քանի նա գնաց այն կողմ, ստեղ կա կամերա, կանջատեին, ստեղ մի ոգի կա, բայց ստեղ կգնա, չեմ վերցնի, որովհետև ասում ստեղ կգնա, շախտայի մեջով գնում ենք մյուս ուրվինը, այստեղ սինադու եկա, որովհետև հետաքրքիր խոսակցություն կա, իսկ մեզ զանգում է Snake, this is McDonald Miller. It's been a long time. Master, what are you doing here? I quit being a drill instructor, so I moved out here for some peace and quiet. I'm in retirement, just like you. Once in a while, I still help train the Alaskan Scouts. Passing on the skills to a new generation, huh? Campbell told me about the situation here. I thought I might be of some use. There's no one I'd rather have in a foxhole than you. Well, I know lots about survival in a harsh environment. I've lived in Alaska longer than you, so call me if you have any questions about the flora or fauna out here. My frequency is 141.80. Ինքնին ինչ-որ ֆլորնա, ֆաունայի մասին ինֆորմացիա մեզ կարող է տա, ասում է, եթե պետք ունի զանգը, կգանք ստեղ։ Դիմախոդի մեջով գնում ենք։ I moved the dark cheek to the cell in the first floor basement. What about the vent shaft cleaning? They just opened the vent covers. They're about to start spraying for rats. First floor basement ventilation shaft. Shut those covers as soon as they're done spraying. Also, keep your eye on that woman in the cell. Don't get careless now. Woman in the cell? Did something happen? There's an intruder. Really? He's already done 3 people. He's killed 3 people? Yeah. Say he's using stealth, too. Stealth? There's an intruder besides me? Anyway, I want you to increase the security detail on the chief. Ստեղ իմացանք, որ մեզնից բարձի ինչ-որ մեկ էլի կա։ Եվ իմացանք, որ արդեն դարպաչիվին ու արգելին առաջի հարկ։ Միշտ դստուգում եմ նամ կյանքս լրի վարդա չէ։ Ստես պետք է իշնի։ Ստեղ ասում եմ, որ կլորով կիշնես, գիտեմ դա։ Use the elevator to change floors. There should be a cargo elevator that you can take down somewhere around there. Try to find it. Ստեղ հիմա լիֆտ պետք է գտնեմ, որ իշնեմ ներքև։ Տեսեք, ստեղ դռներ կա, որը քարտով է բացվում, սա երկրորդ համարի դուռն է, որը ես չունեմ քարտ։ Ստեղ բացել մտանք։ Տեպլավիզոր, ես իմ տեպլավիզոր տվեց, ինչը դա ես ներկայացնում։ Սենց ամեն ինչը, ինչ-որ հատուկ օբյեկտները կարելի է ստանալ։ Տեսեք մեկ։
տանկ անգարունա, տանգերի այս տատեղն է, տանգերի, սեկ տանգեր է։ Ես մեկնա, ես երկրորդ տանգը։ Դրա առաջի համարի դուրնա։ Երկու ախրանիկ կա, մեկ, մեկներ տանգի կողմնա։ Թողը ասնի գնանք։ Տեսա։ Esa lifte. Ատրճանակի պատրոտը ես պիստալետը։ Ասես որ ամենավետ մեկի վիհարն է, ասինքն մեկ։ Հասանք մենք արդեն դարպաչիվի մոտ ասմա Look at the radar. It's picking up the DARPA chief. He's the green dot. Hurry and rescue him. Ստե պետք ասմա ռադարին նա ինքը դե կանաշն են, որ հժբրում է։ Դա ինքն է, ասմա պետք է շուտ ազատենք։ Նա ես կզանգահարեմ միլինին։ Look at the radar. Ստեղ մենք զապիս կանենք և Come on, Snake, you can do it. կշարնենք ենք հաջորդ անգամ։